Հունաստանի երկինքը պաշտպանված է այնպես, ինչպես երբեք Հունաստանն ուժեղացրել է իր զինված ուժերը եւ պատրաստ է պատասխանել ցանկացած ագրեսիայի եւ Թուրքիայի կողմից ցանկացած հարձակում կարող է վերածվել անկանոն նահանջի։ Բացահայտ սպառնալիքներին վճռական պատրաստակամությամբ պատասխանում ենք ցանկացած բարձրագոչ ագրեսիայի։ Իսկ նրանք, ովքեր պարծենում են, որ կարող են հանկարծ գալ մի գիշեր, գիտեն, որ իրենք կարող են մի գիշեր արթնանալ և վայրեջք կատարել դաժան իրականության մեջ։ Եվ թող իմանան, որքան շատ են բարձրացնում իրենց ձայնը, այնքան ավելի են նվազեցնում իրենց հեղինակությունը, և որ նրանց յուրաքանչյուր հարձակում կարող է դառնալ անկանոն նահանջ միջազգային իրավունքի, մեր բարգավաճ ռազմական ուժերի և մեր ուժեղ դաշինքների եռանկյուն ու առջև։